Կարա էս չսհակի։ Ինչ կա, եկել ես Մասիվ։ Ուզում եմ ավտո առնեմ։ Ինչ ավտո։ Երևի Peugeot։ Peugeot արա։ Տենանք ինչ կարամ, բարի օր տղեկ ջան։ Չէ, իմ հետ չի, իմ հետ չի, ես ընկել եմ միամիտ ստե, մի հատ անցի դուրս։ Էն մի հատ ընկեր ուներ, հետը շփվում էր, սենց մի քիչ ուրիշ ձև էր բանը։ Եթե շփվում ես հետը 2 3 years in Massive and forget։ Դա մեր Art Motors-ի մոտ գնայինք, ինչ ավտո է պետք։ Էս բախի աշխատող չկա։ Տղեկին ասեցի դուրս գալ, այդպես չի ուզում քո հետ տնային։ Մի հատ ընտիր տարբերակ գնայինք, նայ, ստուգում ենք, սաղ չոտքի գալիս է, մեր ասած ժամկետով։ Ինչ ժամկետ ասվեց, այդ ժամկետում հելում գալիս է, քո ցանկությամբ էլ ապահովագրություն ա լինում, սաղ բանկով ա արվում։ Լսի, բայց վստահելի է։ Արա, նախ կլավիատուրան կտամ բերնիդ, երկրորդ, եթե Մասիվում են բացվել էս մարդիկ, ոնց կարա վստահելի չլինի, էսի 100%-անոց գարանտիա է Մասիվը։ Պենտագոնը ուզում էին Մասիվում սարքեին, հետո պրոստը մի քիչ թյուրիմացություն բան եղավ, մի քիչ ուրիշ թե սարքեցին։ Այդքան վստահելի է Մասիվ։ Նայ, մեկ էլ սենց ավտոներ ունենք, օրա վարձով տալիս ենք, տես տաքսուտակ կարան տղեկը քշեն, էլի, տես լավ գործ է, էլի։ Դու եթե ծանոթ, տես չանաս դու դժվար է տղա ընկեր ունենաս։ Լա, մի խոսքով մարդ ես, տենց որ մարդ դառնաս, տենց շրջապատումը տղեկ լինեն, ասա կա։ Դե լավ, ապրես շատ, ես գնամ վճարումը բանկում անեմ, կկապվեմ հետդ։ Okay, բայց սպասի, Մասիվցի լավ տղեկն են, քեզ չտենան, էլի, թող ներս էթան նոր դու կանցնես։ Հավայի ծեծեն, մեծեն, ես պիտի խառնվեմ։